Ապրիլի 1-ի լույս 2-ի գիշերը շփման գծում տեղի ունեցած ադրբեջանական ագրեսիայի արդյունքում անհետ կորած 21 հայ զինծառայողներից միայն մեկն է դեռևս համարվում անհետ կորած։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պաշտպանության բանակի մամուլի քարտուղար Սենոր Հասրատյանը ճիշտ չի համարում նրա անունը հրապարակելը։ Բաշ-Քարվենդ բնակավայրի մոտակայքում 3 իրականացվել է զոհվածների մարմինների փոխանակում։ Ղարաբաղյան կողմին է հանձնվել 18 զինծառայողի մարմին խոշտանգված ու անարգանքի ենթարկված։ Այս հանգամանքը կոպտորեն ոտնահարում է միջազգային մարդասիրական իրավունքի նորմերը։ Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակը անհայտ կորածների հարազատներին աջակցելու նպատակով տեղեկատվության հավաքագրման աշխատանքներ է իրականացնում։ Քանի որ գրասենյակը պաշտպանության նախարարությունից անձնական տվյալների պաշտոնական տեղեկատվություն չի կարողացել ստանալ, զանգվածային լրատվամիջոցներից ու ծնողներից է հավաքել տվյալներ։ Մենք հավաքագրել էինք 21 ուրեմն հոգու վերաբերյալ տեղեկատվություն։ Մենք ընթացքում տեսանք, որ կան օրինակ 2 հոգի, որոնց դիերն են գտել, 1 հոգի հենց ինքն է գտնվել։ Այսինքն այն հնարավորությունը, որ հարազատը գոնե ունենում է որոշակի տեղեկատվություն ընթացքում, շատ կարևոր է։ Որովհետև ասեմ, որ մինչ օրս ում հետ մենք խոսել ենք, ում հետ կապի մեջ եղել ենք, պաշտոնական որևէ տեղեկատվություն չունեն ստացած։ Արդյոք համեմատել են անհետ կորածների վերաբերյալ իրենց եւ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության ունեցած տվյալները, արդյոք դրանք նույնը չեն։ Շատ հնարավոր է, երբ անունները հրապարակվեն, այդ անհայտ կորածներից լինեն։ Քանի որ հստակ բոլորի անունները չկան պաշտպանության նախարարության կողմից պաշտոնական տեղեկատվությամբ, հետևաբար չեն կարողանում համեմատել այդ ցուցակները։ Արմինե Սադիկյանի խոսքերով իրենց համար կարևոր է նաև պարզել անհետ կորելու հանգամանքները։ 92-94 թվականներին մենք գիտենք, որ բազմաթիվ անհետ կորածներ ունենք, ու նրանց հարցը, նրանց կորչելու հանգամանքները դեռևս մնում են չլուծված, նրանց խնդիրները դեռևս մնում են չլուծված։ Մենք չենք ուզում, որ կրկնվի նույնը։ Նա նաև ընդգծեց, եթե լինեն այնպիսի դեպքեր, որոնցով քրեական պատասխանատվության պետք է ենթարկվեն որոշակի մարդիկ, ապա Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակը դրանով կզբաղվի։ Ի դեպ, ժամանակին նրանք նախաձեռնել էին անհայտ կորած անձանց մասին օրենքի նախագիծը, որի ընդունումը Արդարադատության նախարարությունը ոչ հրատապ էր համարել։